Ադրբեջանական սահմանին տեղադրվել է առաջին սահմանային սյունն, այս մասին հայտարարություն է տարածել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ալիևը խոսել է ադրբեջանական խաղաղության բանակցություններից եւ դրա հեռանկարներից, նշելով, որ այնինչ հիմա կատարվում է մեր սահմանին, ցույց է տալիս, որ մենք միջնորդների կարիք չունենք, եթե ոչ ոք չօգտագործի դա իրենց քաղաքական շահերի համար, եթե մեզ առանձին թողնեն, վաղ թե ուշ մենք կհասնենք համաձայնության, նշել է նա։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովը քննարկում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման եւ սահմանագծման վերաբերյալ Հայաստան խմբակցության ներկայացրած հայտարարության նախագիծը։ Արթուր Խաչատրյանը նշել է, որ բանակցություններ եւ սահմանազատում պետք է լինի, բայց հիմք պետք է լինեն 1993 թվականից փաստացի գործող սահմանները։ Հնարավորության դռները միշտ չէ, որ բաց են մնում։ Նման հայտարարությամբ է հանդես եկել Ռեջեփ Էրդողանը, նշելով, որ Հայաստանը հիմնվելով տարածաշրջանում նոր զարգացումներից պետք է իր քայլը անի։ Հունաստանը կարող է Ուկրաինային փոխանցել Patriot Pak 3 Zenit հարթիռային համալիրներ ԱՄՆ-ի կողմից ֆինանսական փոխհատուցում տրամադրելու պայմանով, ինչպես նաև երաշխիքներ, որ Թուրքիան չի հարձակվի Հունաստանի վրա։ Նման հայտարարությամբ է հանդես եկել հունական Pronews տեղեկատվական հարթակը։ Նախորդին Միլանի դեմ հաղթանակից հետո ներազուրիների կազմում Իտալիայի չեմպիոն դարձավ նաև Հենրիխ Մխիթարյանը, հայ ֆուտբոլիստը կարիերայում առաջին անգամ դարձել է եվրոպական top 5 առաջնությունների չեմպիոն եւ նվաճել կարիերայում 26-րդ տիտղոսը։